Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ես կուզենայի ձեր կարծիքը լսեի հարստական բանականության մասին, այսինքն մենք ոնց ենք մեր կրթության մեջ դա դիտարկելու, որովհետև ընդ որում ես կարծում եմ ինչքան ավելի երիտասարդ տարիքի կրթության մասին ենք խոսում, այդքան այդ թեման ավելի ակտուալ է լինելու։ Եվ մինչև այս մենք այս որոշումը ընդունենք եւ հրապարակենք, ավելի ակտուալ է լինելու։ Հիմա եթե մենք դրանով չզբաղվենք մեր չափորոշիչներում կամ չանդրադառնանք, դա ինքն է մեզնով զբաղվելու։ Ինչի համար եմ սա ասում, որովհետեւ իմ կարծիքով, բայց իհարկե սա զուտ տենց դիտորդի կարծիք, որպես ասեմ, իմ կարծիքով այսօր մենք ավելի շատ հարցադրում ձևակերպելու կրթություն պիտի տանք, քան դուք միանգամայն ճիշտ եք ասում։ Այսինքն այսօր սովորացնել երեխային, որ ինքը ինչ-որ բան հիշի, երևի շատ կարևոր է, դրա մասնագետ չեմ, բայց այդպես տեխնիկապես ինձ մի քիչ անիմաստ բան է թվում, որովհետև այսօր հիշողությունների այնքան ռեսուրս է ձևավորվում եւ հիշելու ենթակա ինֆորմացիան այնքան շատ է, որ ինձ դա թվում է այդպես ուտոպիստական կրթական մոդելը, որտեղ ենթադրվում է, որ ինչ որ մեկը ինչ որ բան պիտի հիշի։ Մյուս կողմից էլ որքան որ ես եմ հետաքրքրվել այդ հարցով, հիմա շատ կրթության ոլորտում շատ ակտուալ է դարձել հարցադրման, հարցի ձևակերպման հմտությունը։ Հիմա վստահ եմ, որ դուք այդ տեսանկյունից էլ եք նայել այս փաստաթղթին։ Կմեկնաբանեք, Տիկին Անդրեասյան։ Միանշանակ պարոն Գրիգորյան ճիշտ եք, որ եւ երբ որ ես խոսում եի հմտությունների ձևավորման մասին, իրականում հարց տալն էլ հմտություն է, որը պետք է ձևավորել, եւ դա հստակ ձևակերպված է որպես պահանջ, թե մեր առանցքային կոմպետենցիաներում, կարողունակություններում եւ թե նաեւ ամեն կրթական աստիճանի վերջնարդյունքներում։ Այդ իմաստով չափորոշիչը այո համահունչ է, ինչպես դա անել շատ ավելի բարդ հարց է, որովհետեւ իրականում մենք պետք է ընդունենք, որ հատկապես երբ որ խոսում ենք տեխնոլոգիական կրթության մասին, մենք շատ հաճախ ունենք մեր երեխաներից սովորելու անհրաժեշտություն։ Եվ իրականում ժամանակակից դասավանդման process-ը հիերարխիկ չի, որտեղ հստակ ուսուցիչը սովորեցնում է, աշակերտները սովորում են, դրանք փոխհամագործակցային process-ներ են, որտեղ համատեղ սովորելու գործընթաց է կարող ընթանալ։ Ինչ վերաբերում է արհեստական բանականությանը, պետք է ասեմ, որ մենք արդեն 3-րդ տարին հաջողությամբ մասնավոր ոլորտի մեր գործընկերների հետ մեր դպրոցներում փորձարկում ենք արհեստական բանականության դասընթացներ այս սեպտեմբերից FAST հիմնադրամի հետ մեր համագործակցությունը կընդլայնվի ընդգրկելով արդեն ավելի քան 40 ավագ դպրոցներ, ընդ որում պետք է ասեմ, որ ծրագիրը բավական մեծ հաջողություններ է գրանցել, մեր այս դասընթացը անցնող աշակերտները հաջողություններ են գրանցում արհեստական բանականության միջազգային օլիմպիադաներում, ունենք մեդալակիր երեխաներ, մեր այս ծրագիրը բոլորովին վերջերս Միացյալ Նահանգներում կազմակերպված միջազգային մրցույթում մրցանակ ստացավ որպես կրթական նորարարության եւ այս ոլորտի կրթական դասընթացների հաջողված փորձ եւ այդ իմաստով պետք է ասեմ, որ առանձին արհեստական բանականության դասընթացի ուսուցման մասով Հայաստանի փորձը համարվում է այս պահին ուսանելի, հաջողված եւ մենք նաեւ միջազգային հարթակներում ենք ծրագիրը ակտիվորեն ներկայացնում, բայց երկրորդ եւ ավելի կարեւոր խնդիրը ես համարում եմ արհեստական բանականության գրագիտության, համընդհանուր գրագիտության հարցը եւ սա մի հմտություն է, որը պետք է թե մեր սովորողներին եւ թե նաեւ մեր աշխատակիցներին, այդ թվում ուսուցիչ եւ նաեւ ադմինիստրատիվ կազմը նկատի ունեմ։ Մենք այս ուղղությամբ էլ աշխատում ենք, հիմա մի համատեղ նախաձեռնություն ունենք, որը հուսով եմ սեպտեմբերից կմեկնարկենք, ընդ որում այստեղ էլ Firebird-ի եւ OpenAI-ի հետ միասին ենք աշխատում եւ սա մեզ պիտի հնարավորություն տա, որպեսզի արդեն այս գրագիտության ուղղությամբ, որը կօգնի թե ուսուցիչներին գործիքակազմ ունենալ կիրառել եւ թե նաեւ մեր սովորողներին պատշաճ իրազեկել, այդ ճանապարհով նույնպես առաջ գնալ։ Շատ լավ, շնորհակալություն Տիկին Անդրեասյան։ Ուղղակի մի քիչ շեղվելով թեմայից, ես կարծում եմ մենք ինչ որ պահի մեր պետական բուհերում արհեստական բանականության
դերը ու իրանց ընկալումը ու ադապտացումը դրան երևի պիտի քննարկենք, որովհետև այնտեղ էլ ավելի սուրա լինելու է։ Այսինքն տրադիցիոն կոնտենտը կրթական եւ այսօրվա արհեստական բանականության ֆունկցիան տենց շատ ոնց ասեմ կողա ինֆլացնի այսօրվա տրադիցիոն կոնտենտը մի քանի շաբաթվա ընթացքում ես տենց մի քիչ կողա ծայրահեղացնում եմ, բայց ընդհանուր տենդենսը հաստատ տենց է։ Առնվազն օտարերկրյա բուհերում այդ խնդիրը արդեն բավականին սուր է։ Ես որքան որ գիտեմ, օտարերկրյա բուհեր կան, որ մեխանիզմներ են ներդնում, որպեսզի կարողանան ֆիլտրել այն ուսանողական նյութերը, որոնք գեներացվել են արհեստական բանականության կողմից։ Որքան որ գիտեմ։ Պարոն Գրիգորյան, այդ խնդիրը ակտուալ է նաև մեզ մոտ բնականաբար եւ մեր բուհերն էլ են այդ իրավիճակի հետ առնչվում եւ կան նաև որոշակի ընթացակարգեր ու մոտեցումներ, ինչպես կարելի է դրանք բարդ հարցեր են եւ չունեն միանշանակ լուծումներ եւ այնպես չի, որ որևէ լուծում կարող ենք համարել 100%-անոց, բայց առնվազն որ այդ մասին պետք է շատ խոսել, շատ ուսումնասիրել եւ փորձել տարբեր մեթոդներ գտնել խնդրին առնչվելու, միանշանակ այդպես է եւ մեր բուհերը այդ քննարկման մաս են եւ իմ նշած համագործակցությունը, որի մասին խոսում էի, Firebird-ի եւ OpenAI-ի հետ սպասվող համագործակցությունը առնչվում է նաեւ բուհերին։ Եվ ես կարծում եմ, որ իրականում բուհական կրթության լուրջ ռեֆորմի անհրաժեշտություն կա եւ այդ անհրաժեշտությունը միայն Հայաստանում չի ու պետք է կարողանանք դրան համընթաց գնալ, բայց ձեր թույլտվությամբ նաեւ հիշեցնեմ, որ վաղը մեզ մոտ վերջին զանգ է եւ մեր դպրոցները իրենց շրջանավարտներին արդեն ճանապարհելու գործընթացը կսկսեն եւ ուզում եմ նախապես շնորհավորել մեր բոլոր շրջանավարտներին եւ նրանց հաջողություններ մաղթել։ Այս տարի մեր 12-րդ դասարանը ավարտում են ավելի քան 22000 երեխաներ եւ 9-րդ դասարանը ավելի քան 39000 երեխաներ եւ հուսով եմ, որ ինչպես ներքին գործերի նախարարության գործընկերների հետ ենք ակտիվ աշխատում, օրը կանցնի իսկապես տոնական, դրական տրամադրություններով եւ առանց որևէ միջադեպի։ Իհարկե շնորհավորում ենք, միանում ենք եւ ձեր շնորհավորանքի եւ բարեմաղթանքի եւ հույսով եմ, որ շուտով մենք վերջին զանգ միջոցառումը չենք կապի ներքին գործերի նախարարության հետ։